Իրանի խորհրդարանի խոսնակ օրերս հանդես է եկել հայտարարությամբ, նշելով, որ ԵԱՏՄ-ին մշտական անդամակցության շուրջ նախապատրաստական աշխատանքներն առաջիկա շաբաթներին կմեկնարկեն։ Վաղեր Ղալիբաֆի խոսքով, միանալով ԵԱՏՄ-ին որպես լիիրավ անդամ, Իրանը կկապի տարածաշրջանային երկրները և կնպաստի այստեղ ազատ առևտրի գոտու ստեղծմանը։ ԵԱՏՄ-ի հետ ակտիվ փոխգործակցությունն Իրանի, հատկապես վերջին ժամանակաշրջանում, բավական մեծ թափ է հավաքել։ Նախ առաջին հերթին խոսքը ազատ առևտրի գոտու համաձայնագրին է և դրա շուրջ ընթացող բանակցություններին։ Ժամանակավոր հիմունքներով փաստաթուղթ դեռ 2018 թվականից է գործում։ Մինչդեռ մշտական համաձայնագրի շուրջ բանակցությունները, որոնք վերջին տարիներին ակտիվ փուլ են մտել, նախատեսվում է ստորագրել մինչև այս տարվա ավարտ։ Դե ինչ ԵԱՏՄ-ին լիիրավ անդամակցության մասին հետաքրքրություն առաջին անգամ Իրանը հայտնել է 2021 թվականին Բաղեր Ղալիբաֆի Մոսկվա կատարած այցից հետո Թեհրանում լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ հայտնելով այդ մտադրության մասին։ Եվ փաստորեն արդեն ակտիվ քննարկումներ են ընթանալու, ինչպես արդեն նշեց Իրանի խոսնակը խորհրդարանի, առաջիկայում նաև նախապատրաստական աշխատանքներ են ընթանալու։ Հաստացի ԵԱՏՄ-ին Իրանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միության 180 միլիոնանոց շուկան համալրելու է ևս 80 միլիոնով։ Բնականաբար սա ԵԱՏՄ անդամ երկրների համար մեծ հետաքրքրություն ներկայացնող ընդլայնում է, այդ թվում և առավելապես նաև Հայաստանի Հանրապետության համար։ Առաջին հերթին պայմանավորված հանգամանքով, որ բնականաբար բարեկամական հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ մի կողմից, բայց մյուս կողմից նաև Եվրասիական տնտեսական միության անդամների թվում Հայաստանը Իրանի հետ միակ ցամաքային սահման ունեցող երկիրն է, և անշուշտ Եվրասիական տնտեսական միության անդամակցությամբ ցա նաև կնպաստի հայ-իրանական երկկողմ հարաբերությունների առավել սերտացմանը։ Նշենք, որ վերջին 7 ամիսների ընթացքում Իրանի հետ առևտրային հարաբերությունները Եվրասիական տնտեսական միության միջև բավական մեծ թափ են հավաքել։ 7 ամսվա տվյալներով Իրանի ԵԱՏՄ առևտրաշրջանառությունը կազմել է 4.2 միլիարդ դոլար։ Միևնույն ժամանակ, նույն ժամանակահատվածում հայ-իրանական առևտրային հարաբերությունները ևս զարգացել են և ակտիվացել են, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելանալով 9.8%-ով և կազմելով 397 միլիոն դոլար։ Փաստացի Իրանի հետաքրքրությունը տարածաշրջանային ինտեգրացիոն գործընթացներին իհարկե չի սահմանափակվում միայն Եվրասիական տնտեսական միությունով։ Հիշենք Շանհայյան կազմակերպության անդամակցության փաստը, BRICS-ին արդեն 2024 թվականի հունվարի 1-ից լիիրավ անդամակցությունը, և այս ամենը ընդհանուր առմամբ փաստացի վկայում է Եվրասիական լայն տարածաշրջանի նկատմամբ Իրանի հետաքրքրվածությունը և ըստ էության արդեն հստակ ցուցադրվող կողմնորոշումը դեպի այս տարածաշրջանը։ Նշենք նաև, որ Իրանը բացի ինտեգրացիոն գործընթացներից նաև տարածաշրջանային լոգիստիկ նախագծերի նկատմամբ բավական մեծ հետաքրքրություն ունի, բազմաթիվ նախագծերի, և այդ հետաքրքրությունները դրսևորվում են հստակ գործողություններով։ Անշուշտ այդ նախագծերի թվում մեզ առավել քան հետաքրքրում է հյուսիս հարավ մուլտիմոդալ տարածքի ենթակառուցվածքային ուղին, ինչպես նաև Պարսից ծոցը Սևծովին միացնող տարածքի ուղին, որը Հնդկաստանի և Իրանի նախաձեռնությունն է։ Հիշենք, դեռ 2021 թվականից փաստացի 44-օրյա պատերազմից հետո Հնդկաստանի և Իրանի կողմից համատեղ նախաձեռնությունը Հայաստանին միացնել այդ տարածքի ուղու հանգույցներից մեկին, խոսքի իրանական չաբահար նավահանգստին է վերաբերում, որի վերաբերյալ ընդամենը վերջերս հայտնի դարձավ, որ Հայաստանը այդ նավահանգստին միանալու շուրջ բանակցություններ է վարում։ Իհարկե, այստեղ գործընթացի տրամաբանության հետ կապված որոշակի հարցադրումներ կան, այդ թվում բավական հետաքրքիր է նույն իրանական Հնդկաստանի և Իրանի նախաձեռնությանը Հայաստանի գուցե որոշակիորեն ուշացած պատասխան նախաձեռնությունը, այնուամենայնիվ թողնելով այդ մանրամասները, նշենք, որ հանդիսանալով հյուսիս հարավի հարավային կարևոր ուղղություն, ցանկացած առաջընթաց այդտեղ մեզ համար շատ կարևոր է, և բնականաբար, եթե ի վերջո գործընթացը խոսքից գործին անցնի և մենք կարողանանք հասնել հանգրվանի, այդ թվում իրավապայմանագրային հիմունքներով և փաստացի մեկնարկած աշխատանքներով որևէ մակարդակի, ապա իսկապես սա կլինի մեզ համար կարևոր ձեռքբերում և առաջընթաց։
Մյուս կողմից Հյուսիս-Հարավ նախագծի հետ կապված օրերս տնտեսական համագործակցության կազմակերպության շրջանակներում Իրանը 5 երկրների հետ Հայաստանի, Ռուսաստանի, Սիրիայի, Իրաքի եւ Թուրքմենստանի հետ համաձայնագրեր է կնքել հենց այդ նախագծի շրջանակներում։ Փաստացի այստեղ եւս ըստ էության կարծես թե գործընթացները բավական ակտիվ են ընթանում։ Մյուս կողմից քիչ չեն նաև այնպիսի տարածաշրջանային լոգիստիկ նախագծերը, որոնք այդվում մեզ համար որոշակի մարտահրավերներ եւ ռիսկեր են պարունակում տարածաշրջանային ենթակառուցվածքային խոշոր ծրագրերից Հայաստանի դուրս մղման եւ ըստ էության էլ ավելի մեծ իզոլացման տեսքով։ Մասնավորապես Մոսկվան եւ Բաքուն առաջիկայում համաձայնագիր կստորագրեն Ռեշտ աստարա երկաթգծի աշխատանքների մեկնարկի հետ կապված։ Հիշեցնենք, որ Ռեշտ աստարան Իրան, Ադրբեջան, Ռուսաստան, Հյուսիս-Հարավ նախագծի տարածիկ միջանցքի հատվածի շրջանակներում է այդ համատեքստում է։ Մյուս կողմից էներգետիկ նախագծերը, որոնց մասնակցում է Իրանը, այդ թվում օրերս Իրանի էներգետիկայի նախարարը հայտնեց, որ նախատեսվում են կրկին համաձայնագրեր ստորագրվել Իրանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի էներգետիկ համակարգերի միավորման համատեքստում։ Հատկապես էներգետիկ նախագծի մասով մեզ համար այստեղ շատ կարևոր նյուանս կա, կարևոր ուղղություն կա, մասնավորապես հայ-իրանական երրորդ էլեկտրահաղորդման գծի աշխատանքների հետ կապված։ Հիշեցնենք, որ այդ նախագիծը, որի վերջնաժամկետը մի քանի անգամ հետաձգվել է, շատ կարևոր է այդ թվում Հյուսիս-Հարավ էներգետիկ միջանցքի համատեքստում։ Մյուս կողմից անշուշտ երկկողմ հարաբերությունների տեսանկյունից եւս այն կարևորվում է։ Ընդամենը օրեր առաջ Հայաստանում Իրանի դեսպանը հայտնեց մտադրությունն առայն Իրանի մտադրությունը մեծացնել Հայաստան մատակարարվող գազի ծավալները գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագրի շրջանակներում։ Այդ թվում Հայաստանում Իրանի դեսպանը հույս հայտնեց, որ առաջիկա ամիսներին հայ-իրանական երրորդ էլեկտրահաղորդման գծի աշխատանքները ավարտին կհասնեն։ Հիշեցնենք, որ մինչ այդ հերթական վերջնաժամկետը 2023 թվականի տարեվերջն էր, եւ փաստորեն այս մեսիջը դեսպանի կողմից տրված փաստացի վկայում է, որ 2023 թվականի տարեվերջը այս նախագծի ժամկետի ավարտի հերթական հետաձգված հանգրվանն է լինելու, հետաձգված ժամկետն է լինելու։ Ինչևիցե ընդհանուր առմամբ Իրանի հետաքրքրությունը Հայաստանի հետ տնտեսական, առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման եւ ընդլայնման մասով առավել քան ակնհայտ է։ Հիշեցնենք, որ օրերս Հայաստանի եւ Իրանի անվտանգության խորհրդների քարտուղարներն են հեռախոսազրույց ունեցել հայ-իրանական տնտեսական հարաբերությունների հետ կապված։ Ընդհանուր առմամբ, եթե դիտարկելու լինենք Իրանի ակտիվացումը տարածաշրջանային կտրվածքով, ինչպես տեսանք եւ ինտեգրացիոն եւ նախագծերի տարբեր լոգիստիկ այդ համատեքստում ակտիվությունը, նախաձեռնողականությունը, իրականացվող գործընթացները, մյուս կողմից հայ-իրանական երկկողմ հարաբերությունների նկատմամբ բավական մեծ հետաքրքրությունը եւ կրկին նախաձեռնողականությունը, այս համատեքստում պարզապես հիշեցնենք կրկին կապանում Իրանի կողմից հյուպատոսության բացումը, որը եւս փաստում է այդ հետաքրքրությունը, իհարկե ոչ միայն տնտեսական, նաեւ քաղաքական առումով, ինչևիցե այդ բոլոր գործոնները հաշվի առնելով առավել քան կարևոր է այս իրավիճակում պատասխան ակտիվ նախաձեռնողականությունը եւ այդ հետաքրքրություններից Իրանի կողմից դրսեւորվող հետաքրքրությունից ինչու՞ չէ նաեւ կարճելը եւ հնարավորինս արագ եւ արդյունավետ որևէ առարկայական հանգրվանի հասնելը։